Ձմեռվա մի մռայլ առավոտ գերեզմանում հավաքված 44 օրյա պատերազմում զոհված 20-ամյա Դավիթի նկարն է քարին դաջված, մարդիկ լուր սգում են, մտքերի մեջ Դավիթն է քար դարձած, Դավիթը թեթև ժպտում երկնքից էր հետևում, մայրը դեռ չէր երևում, հարազատներն շտապել, մայրիկից շուտ են հասել, մայրը դժվար էր քայլում, քարին տեսնել չի ուզում, լուռ իր մեջ է նա սգում, որդուն է միշտ սպասում, հեռվից մայրը երևաց, ամպերը տեղ բացեցին, Դավիթն էր վերևում, ամպերի մեջից ելավ, ամպերը ցրվեցին, Դավիթին ճամփա տվին, արևի շողին կպած Դավիթը մոր մոտ հասավ, մայրիկի սրտին կպավ, մայրը տեսավ իր որդուն, սրտում մեծ ցավը պահած, որդուն մի պահ նախատեց, ինչու այդպես հեռացար, միթե լավ չեմ քեզ պահել, ինչ զրկանք ես դու կրել, ինչից ես դու դժգոհել, ամեն ինչը քեզ համար են կարել, որդին ժպտաց ու ասաց, մամ ջան, այս ամենը ձեզ համար եմ ես արել, հայրենիքս եմ պաշտպանել, որ դուք խաղաղ երկնքի տակ հանգիստ ապրեք արարեք, իմ պարտքն եմ ես կատարել, մամ ջան, դու մի մտածիր, ես քո հետ եմ իմացիր, այլևս դու մի սգա, ես ամենուր քեզ տեսնում, գլխիդ խաղեր եմ տալիս, միթե ինձ չես նկատում, ախր շատ չեմ հեռացել, զուր ես անհանգստացել, հայրենիքի համար ամեն ինչ պետք է անել, սերունդը խաղաղ ապրի, մայրերը չվշտանան, մայրը մայր է, արարիչ, մայրերն են որդի ծնում, ազգություն չեն ճանաչում, ամեն մայր էլ աշխարհում Աստծուն է փոխարինում, Աստված է սրտում նստած, հուշում անընդհատ, ես էլ լարերով կպած, քեզնից չեմ հեռանում, չարաճճի Դավիթն եմ, չարություններ եմ անում, որ ինձ տեսնես ու զգաս, թե ինչպես քեզ լավ զգաս, քո միջից չեմ հեռացել, ես քո մեջ եմ լավ հիշիր, 9 ամիս ինձ դիմացար, ինչ էլ ներսից քեզ հուշել, սիրով էիր ինձ լսել, ներսից խաղեր զգացիր, դրանից լավ զգացիր, անհամբեր էիր դարձել, թե երբ պետք է հայտնվեմ, ես իմ խաղերը խաղում, գիտակից էի դառնում, մի օր էլ որոշեցի, ներսում խաղեր տվեցի, կապանքներից դուրս թռա, քեզնից պոկվել ցանկացա, մեծ ցավեր քեզ տվեցի, ցավի մեջից ծնվեցի, ճիչս հենց որ լսեցիր, ցավերը քո մոռացած, ինձ նայեցիր, ժպտացիր, ու այսպես ինձ ասացիր, ես քո մայրն եմ իմացիր, մենք քեզ շատ ենք սիրելու, փայփայենք քեզ, մեծացնենք, հզոր Դավիթ դարձնենք, ուժերդ լավ տեղը գա, գիտակցությունդ կգա, դու մեզ միշտ էլ կհիշես, շրջապատիդ լավ ծանոթ, վայրերը մի մոռանա, սա հայրենիք է կոչվում, ամեն ինչից վեր է նա, նրան պետք է պաշտպանել, սահմանները միշտ հսկել, ոչ մեկը թող չփորձի, մեր հանգիստը խաթարի, մամ ջան, ես էլ քեզ լսել, քեզ այսպես եմ հասկացել, հայրենիքն եմ վերդասել, կյանքի գնով եմ պահել, բայց ես դեռ չեմ մահացել, ես անմահ եմ, մայրիկ ջան, հիմա քեզ ցավ եմ տալիս, որ դու զգաս հասկանաս, քո սրտում ինձ միշտ զգաս, սրտիդ լարերով կպած, ուրախ նոտա ստեղծիր, ուրախ կյանքս միշտ հիշիր, հիշիր թե ոնց ծնվեցի, ինձ ինչպես բարուրեցիր, միթե լավ բան չեմ արել,
նրանք հիշիր միշտ ժպտա, ես դրանց եմ կարոտ, ուզում եմ ինձ լավ հիշես, լավ արարքս գնահատես, բարձր ձայնով միշտ երգես, ես էլ քեզ լավ կլսեմ, կհասկանամ ուրախ ես, քո պատգամն եմ կատարել, հայրենիքն եմ վերդասել, Դավիթն եմ ես, հզոր եմ, քո Դավիթն եմ, լավ հիշիր, ինձ լավ հիշեք, չեմ մեռել, ձեզ վերևից եմ տեսնում, այժմ ուշ է, գնացի, ես գործեր շատ ունեմ, պարտքս այդտեղ կատարել, գործերս չեն վերջացել, բազում գործեր դեռ կանեմ, շատ Դավիթներ կծնվեն, ամեն մեկն էլ իր չափով, մի բուռ հողը որ պահի, սահմանները ամրացնի, նրան հզոր կդարձնի, ով թեթև կյանքի ձգտի, հայրենիքից հեռանա, իր Աստծուն էլ մոռանա, նրան մայր չի ծնել, մայր հայրենիք չի սնել, այս պատգամը չի լսել, մայր հայրենիքն է լքել, թեթև կյանքով թե ապրի, կարոտը միշտ կխեղդի, հայրենիքը հենց հիշի, քթերից ծուխ կելնի, ինքն էլ լավ չի հասկանա, ու ինքն իրեն հարց կտա, ինչու է այդպես լինում, ամեն ինչ էլ շատ լավ է, այստեղ թեթև ենք ապրում, բայց մի բան միշտ պակաս է, ինչքան էլ որ աշխատենք, միշտ ծանրության տակ կընկնենք, բազում պարտքեր կուտակում, օր-օրի այն մեծանում, գերի են միայն դառնում, օտարներն են միշտ ճնշում, իրենց լծի տակ պահում, չփորձեն թպրտալ, ժամանակին պարտքերը տան, աշխատում են աշխատում, կյանքն այդպես առաջ տանում, մեկ էլ հանկարծ նկատում, արդեն ծերուկ են դառնում, կյանքից բան չեն հասկանում, օր-օրի հիվանդանում, ծերության վերագրում, չեն հասկանում, ծերությունը կապ չունի, հոգու ցավն է ճնշում, ճնշումներն է բարձրանում, կարոտն է միշտ էլ խեղդում, ցավերին չեն դիմանում, դեղերն են ի հայտ գալիս, դեղը թեթև մի հաբ է, թեթև կյանք են երազել, թեթև կյանք են ստացել, դեղն էլ կախվածություն առաջացնում, աշխատածն էլ չեն վայելում, դեղատներն են շատացնում, դեղագործին հարստացնեն, դեղագործը վայելի, թքած թե ձեզ ինչ կլնի, մամ ջան միշտ էլ ինձ հիշիր, հայրենիք ես չեմ լքել, քեզնից էլ չեմ հեռացել, ցավերդ մի կողմ դիր, ուրախ ինձ հիշիր, ցավերդ իսկույն մոռացիր, մամ ջան այստեղ շատ լավ եմ, Սերգեյի հետ եմ հիմա, Ուկրաինայում էր ծնվել, ծնողներն էլ Հայաստանից եկել, օտարափերում են հայտնվել, տատիկի խելքին ընկել, հայրենիքն էին լքել, ամեն ինչ էլ ունեին, ընտիր տներ ստեղծել, տատիկն էլ գիտակ էր, թեթև կյանքի էր ձգտել, փորձել էր հեռանա, հայրենիքը մոռանա, երեխաներին շուրջն է հավաքել, օտար հողում ծվարել, փորձել են, իրենք էլ ավելի լավ ապրեն, ուրիշներից պակաս չեն, բայց արի տես ինչ եղավ, Սերգեյը դեռ 20 տարեկան, պատերազմ է սկսվում, Ռուս-Ուկրաինա խառնվում, նույն ազգն են մենք լավ գիտենք, բայց իրար են կոտորում, հողի կռիվ են տալիս, չեն կարող խաղաղ ապրել, Սերգեյի մեջ արթնանում, հայի գենն է մեջը խոսում, հայրենիքն է պաշտպանում, ակտիվիստ է դառնում, ինքն էլ լավ չի հասկանում, քաղաքականություն է սրանք, ղեկավարի կռիվ է, կռիվներ հրահրում, ժողովուրդն է միշտ տուժում, ցույցերի ժամանակ նկատում են Սերգեյին, շատ լավ էր ղեկավարում, Ուկրաինան էր պաշտպանում, հատուկ նշան են բռնում, կյանքից այդպես հեռացնում, Սերգեյն ինձ պատմել է, հատուկ էի դա անում, մերոնք լավ հասկանան, հայն է հայրենիք պահում,
Ինչու եք դուք այն լքում, դե այս դասը ստացեք, հայրենիք վերադարձեք, Հայաստանը դատարկել, օտար հող եք շենացրել, հետո էլ հեռվից հոխորտում, թե հայրենիք ենք սիրում, ամեն տեղ էլ նույնն է, մամ, ես վերևից եմ տեսնում, խաղաղ կյանքը ձեր մեջ է, պետք է նրան լավ պահեք, ներսում դուք ձեզ մի ճնշեք, ամեն ինչ սիրով արեք, թեթև թե ապրեք, հոգուն միշտ էլ ժպիտ տակ, ժպիտով օրը սկսեք, ժպիտով գործ արարեք, հողի հետ թե գործ ունեք, սիրով ջրեք, մշակեք, մշակույթը զարգացրեք, երգով, պարով արարեք, ինձ միշտ հիշիր, քեզ հետ եմ, երգելով եմ ջրելու, հողն եմ փխրացնելու, տնկած բույսը հենց տեսնես, նրա հետ էլ ես կգամ, փոքրիկ ծաղիկ կդառնամ, դու միշտ հիշիր, դա ես եմ, քեզ ծաղիկ եմ նվիրում, ժպտա, սիրիր, փայփայիր, քո մեջ միշտ էլ լավը զգա, թեթև գործ արա, թևերիդ մեջ ինձ զգա, ես եմ, որ քեզ ուժ տալիս, ուրախություն եմ տալիս, այլևս դու չտխրես, ես քեզ տխուր չտեսնեմ, լավ եմ արել հեռացա, անտեսանելի դարձա, որ մի փոքր ցավացնեմ, այս բաները հասկացնեմ, մամ ջան, դեղին զոր չտաս, քո մշակածը դու կեր, դաշտի ավելուկ գտիր, սխտորը մի լավ ճզմիր, համ ու հոտը որ զգաս, դրանք ես եմ, իմացիր, դու քեզ շատ լավ կզգաս, ծառին քիմիան զոր չտաս, պարարտանյութ էլ ունես, գոմախ պարթեն հերիք է, որ ցանածդ խնամես, քիմիականը թեթև է, բայց շատ է վտանգավոր, թեթևության չխաբվես, բժիշկների ճանկն ընկնես, գործդ հանգիստ արա, ամեն ինչով քեզ կօգնեմ, միայն մի բան մտածիր, քնելուց առաջ ինձ հետ խոսիր, հանձնարարությունը տուր ու հանգիստ դու քնիր, ծրագիրդ մշակեմ, ամբողջ գիշեր չեմ քնի, ինչով կարող եմ կօգնեմ, առավոտյան արթնացիր, շնորհակալ միշտ եղիր, օրը բացվեց լուսացավ, ժպտա, վերև ինձ նայիր, ես քեզ արդեն կտեսնեմ, Աստծուն փառք տուր, որ ես կամ կօգնեմ, անտեսանելի եմ, ճիշտ է, քո կողքից եմ ես քայլում, ինչ որ կուզես ինձ ասա, քո մտքերը ես կարդում, իսկույն դրանք եմ անում, միայն մտքովդ անցնի, ուրիշ բան մի մտածիր, մամ ջան, ինձ լավ եմ զգում, քեզանից չեմ հեռանում, գերեզմանի քարը ես չեմ, գերեզմանում չեք պահել, այնտեղից եմ ես փախել, Քրիստոսին նմանվել, Քրիստոսն էլ մի մարդ էր, որին Աստված դարձրին, մարդիկ փառաբանեցին, միայն այսքանը հիշիր, ամեն մեկն էլ Աստված է, կտորների բաժանվել, Աստծուն սրտում են պահել, արարիչ վերից նայում, նրանցից չի կտրվում, լարերով ամուր կապված, միշտ էլ հսկում է, օգնում, ինչ որ մտքովդ անցնի, անմիջապես քեզ լսում, սրտիդ ուզածն է անում, հայր ու մայր է միշտ դառնում, մենք եք նրանք օգնական, մեզ է ուղարկում օգնենք, որ ձեզ միշտ էլ լավ զգաք, ուրախ արարեք, անտես աչքով էլ նայեք, անմիջապես մեզ տեսնեք, անձրևի հետ եմ գալիս, թեթև ջրում եմ, գիշերվա շող եմ դառնում, բույսերիդ ջուր հասցնում, օրը բացվի արև եմ, ջերմությունս հենց զգաս, քո սրտում էլ ինձ կզգաս, քո փոքրիկ Դավիթն եմ, կողքովդ եմ սլանում, միշտ չարություն եմ անում, ուշադիր որ հետևես, չարություն սեր կսիրես, դու միշտ ժպտա, ինձ սիրիր, ամեն տեղ եմ, իմացիր, ուր որ գնաս քեզ հետ եմ, ուրախ միշտ գնա, ուրախությունդ զգա, որ ինձ միշտ ուրախացնես, ուրախ արարեմ,
Մամ ջան, երբեք չտխրես, քեզ եթե տխուր տեսնեմ, քամու նման սլանամ, քո կողքից կհեռանամ, կարկուտի պես կտեղամ, ցանածներդ փչացնեմ, հողին հավասար դարձնեմ, ուրեմն պայմանավորվեցինք, քո ժամանակներն անցան, հիմա դու ինձ լսիր, սուգը մեջիցդ հանիր, սևազգեստ մայրերին ասածներս փոխանցիր, թող ոչ մի մայր լաց չլնի, սրտում ցավեր չպահի, ցավին եթե տեղ տվիք, ցավը ինձ հետ փոխեցիք, ուրեմն ես կփախչեմ, Սերգեյի օրը կընկնեմ, ես այստեղ մի հերոս եմ, որն իր հայրենիքն է պաշտպանել, մայր հողն է գերադասել, որ սերունդներ բազմանան, առողջ ապրել իմանան, մայր հողն է ձեզ ուժ տալիս, հողին ամուր որ կպնեք, հողը անտեր չթողնեք, ոչ մեկը չի համարձակվի, ձեր սահմանին քար գցի, Սերգեյի օրն ուրիշ է, ճիշտ է, ինքն էլ է կռվել, ազատ անկախ է ուզել, սակայն մեջը մի ցավ կա, գենի մեջ է թաքնվել, հիմա գլուխ բարձրացրել, ճնշումներով խեղճացրել, ափսոսում է մայր հայրենիքը թողել, օտարի համար կռվել, ճիշտ է, ինքն էլ է ազատություն ուզել, որ բոլորը հավասար երկրի վրա արարեն, ազգությունը մոռանան, տարբերություններ չզգան, սակայն ժամանակներն են այդպես, մի փոքր էլ դիմացեք, չար ուժերն են նահանջում, մարդու մեջ գիտակցություն արթնանում, դարեդար հետո առաջանում, նոր են միայն հասկանում, ինչ է երկրում կատարվում, արթնացեք մամ ջան, այս գիտելիքն իմացեք, նորություններ են ասում, սրանց մասին լավ լսեք, ասած, տեսած, լսածն իրար խառնեք, ուղեղի մեջ վեր լուծեք, նորարարության տեր դարձեք, մամ ջան, ջահելներով հավաքված, հիմա մենք քեֆ ենք անում, 20 տարեկան տղերքով, ուրախ պարբռնած, ձեզ վրա ենք ծիծաղում, թե ինչպես եք դուք տանջվում, գիտակցության չեք գալիս, վերև նայեք մեզ տեսեք, Սերգեյն էլ է մեզ հետ, գենի մեջ մաքուր հայ կա, իսկական հայրենասեր, հայրենիքում չեր ծնվել, երևի թե Հայաստան էլ չեր տեսել, բայց մեկ է հայ է ծնվել, գենը մեջից չի թռել, Ուկրաինայի հերոս է, մեծարեցին, հերոսի կոչում տվին, հայրն ու մայրն էլ ուրախ են, որ Սերգեյ են ունեցել, սակայն Սերգեյը նրանց հասկացրեց, զուր եք հայրենիք լքել, ձեր ինչն էր պակաս, ինչից էիք դժգոհում, դուք ձեզնից էիք փախչում, օտար լծի տակ մտնում, մարդը որտեղ որ ծնվի, իր բույնն այնտեղ կշինի, վերից նրան էլ կօգնեն, ամեն ինչի հասցնեն, մտքերով պետք է փոխվել, մտածելակերպ զարգացնել, գիտակցություն արթնանա, ամեն ինչ կհասկանաք, Դավիթն ասաց ու գնաց, մայրը լսեց, թե չլսեց, լուռ լաց եղավ, հանգստացավ, Դավիթն իսկույն սլացավ, ամպերը կուտակվեցին, արևին էլ ծածկեցին, ես քարացած լսեցի, տեսարանից ապշեցի, իմ մեջ չեմ կարող պահել, կուզեմ ինքս էլ ձեզ ասել, Դավիթներն են միշտ գալիս, Դավթի խաղերն են տալիս, մեր էպոսի հերոսն են, դարերի խորքից գալիս, մարդկությանն են դաս տալիս, Քրիստոսագիտակցությունը դարերի խորքից է գալիս, մարդկությանն էլ ծանոթ էր, Քրիստոսին ծնվացրին, այդպես մարդկանց բթացրին, տարբեր կրոններ մեջ բերին, ամեն կրոն նույնն է քարոզում, մարդկանց բռի մեջ պահում, ազատությունից զրկում, ազատ կյանք մարդ չունենա, միշտ կախման մեջ են պահում,
Հարուստն է հարստանում, աղքատները լավ բանեն, հարուստների գրպանները լցնեն։ Աստծու անուն շոշափում, վախերի մեջ են պահում, թե Աստված կպատժի, Աստվածը դա մենք ենք, մենք, Արարիչն է ուղարկել, սրտի մեջ սեր է դրել, ոչ ոք մեզ չի պատժում, ինքներս չենք հասկանում, վախերի մեջ ենք ընկնում, այդ մենք ենք մեզ պատժում, վախի մթնոլորտում էլ խավարի մեջ ենք մնում, սրտի սերը արթնացրեք, սիրով արարչին կպեք, սրտի սերը թող խոսի, սիրուց գետեր ստեղծի, սերն ամենուր շատանա, սիրուց լույսեր ճառագեն, աշխարհն էլ խաղաղացնեն։